Kristallajn, Hamov Gjur, Pat Makana Hpyric. Je rezultati ste ashatë. Շուկայում առևտուր չկա, ես գնացել եմ, փորձել եմ տարիների ընթացքում, գումեմ եմ, գումի շուկայում եմ, կարո՞ղ եմ, դե չեք կարող։ Ինչքան է վարձավճարները, ինչքան։ Հարցը վարձավճարը չի, առևտուր չկա, քույրիկ ջան։ Այսինքն էստեղ անդե ամեն մեկ իր հաճոխ, էստեղ պահանջար կա, մարդիկ իրան քաղաքացին իշնում է շենքի, ասում այն դի ավել լավ է, ես 50 դրամ ավել առնեմ, ստեից առնեմ, թե աստեղ տրանսպորտով այդքան հասնեմ, դու ամենամոտիկ շուկան որտե՞ղ է, գումի շուկան է։ Ասենք մի կիլո պամիդորի համար իրան հաճելի է, ըստի տրանսպորտ եթե մի կիլո պամիդոր առնի դա։ Հիմա ապրանքը ձեր ըստորեստա արգրավեցին։ Այո։ Եղել է որ արգրավեն վերադարձ։ Չէ, անցյալ տարի երբ անգամ արգրավել են, չէ վերադարձել, մի հատ 105000 հենց հիմա արտադրում ես անցյալ տարվանի շտրափում եմ, ո՞ց եմ ուզել։ Հիմա էլ են ցուցանում։ Դե հենա նկարին պիտի ցուցանեն, էլի, դա ի՞նչ պիտի անեն։ Այո, բան։ Անցյալ տարի 105000 է, այս տարի էլ չեմ ասում, մեր բանկը մեկ է նկարել են, չեմ էլ իմանում, ցուցանել են թե ինչ։ Ընդանի քիչ բան։ Այո, այո։ Եկա մտի մի ակտիվն ես, հա։ Ինչ պիտի անեմ, պիտի թողեմ մեթամ, ավտոբուս։ Պիտի թողեմ մեթամ։ Այո, երկրից թողեմ մեթամ իմ ընտանիքով։ Ինձը ուղարկել են բանակ, հիմա ինձ չեն թողում, ես ապրեմ այս երկրում։ Իսկ պետք է այս երկիրը։ Եկուս չեմ իսօր աստված չանի, պատերազմը պիտի գաները տեքի ստանեն, հիմա ասել էի, ափսոս մի քիչ կոպի։ Սա ձեր եկամտի միակ աղբյուրն է։ Հա, ուրիշ աղբյուր չունեմ, 30 տարի է այստեղ աշխատում, 30 տարի։